Փաշինյանի գործունեության մասին ես ինչ ասեմ, ամբողջ աշխարհը տենում է Փաշինյանը ինչ գործունեություն է ծավալում, ինչ գործեր անում։ Ի վնաս հայերին, ի օգուտ ուրիշներին։ Եւ անվտանգային խնդիրները, եւ ասենք ժողովրդին հնարավորություն տալու մոմենտները։ Մարդիկ այսօր հասարակ թոշակառուները թոշակով չեն կարող ապրեն։ Մեկ։ Երկրորդը, գյուղացին, ասենք, հող է մշակում, անասուն է պահում, մսի գինը ինքնարժեքը ցածր, կաթի ինքնարժեքը ցածր։ Գերադասում են կաթի փոշին բերեն օգտագործեն, քան թե գյուղացուց կաթ տանեն նորմալ գներով, բայց վերավաճառողը վաճառում է կրկնակի եռակի ավել գներով։ Դրա համար հսկողություն, վերահսկողություն պետք է լինի, թե չէ։ Չկա։ Դե եթե չկա, ես մի ոլորտը նշեցի, եթե չկա վերահսկողություն, մյուս ոլորտներում նույնպես չկա։ Եթե հսկողություն չկա, ուրեմն ոչ մի բան էլ չկա։